Քիդ Սպորտի կողմից այս բոլոր միջազգային նորմերին համապատասխանող խաղահրապարակը կառուցվել է ԿՈԱΦ-ի նոր Smart կենտրոնի համար։ Եկեք միասին տեսնենք, թե ինչ հիանալի խաղասարքեր կան այս խաղահրապարակում։ Նախ նշեմ, որ բոլոր հիմքերը ցինկապատված են և փոշեներկված են հատուկ ներկերով, որոնք որ նախատեսված են խաղահրապարակների համար։ Ահա մոտենում եմ խաղային համալիրին, որը որ հագեցված է տարբեր տարիքային խմբերի երեխաների համար նախատեսված սղարաններով։ Օրինակ, այս սղարանը ամենափոքրիկն է, նախատեսված է երեխաների համար, որոնց տարիքը մինչև 7 տարեկան է։ Հետո արդեն տեսնում ենք, որ ինչքան ավելի բարձր, այդքան երեխաների տարիքը ավելի բարձր։ Մինչև 7 տարեկան, մինչև 10 տարեկան ըստ երևույթի, մինչև 12 տարեկան և այնտեղ ունենք ամենաբարձրը մինչև 14 տարեկան երեխաների համար։ Սիրելի հայրիկներ և մայրիկներ, եթե ձեր երեխան 7 տարեկան է, պետք է սղա այն սղարանից։ Եթե 7-ից բարձր, մի քիչ այս սղարանից և այլն, և այլն, և այլն։ Ճիշտ սղացեք և ճիշտ սղացրեք։ Այսքան խոսում ենք անվտանգությունից։ Եկեք ձեզ այս սղարանի օրինակի վրա բացատրեմ, թե ինչպիսին պետք է լինի ժամանակակից անվտանգ սղարանը։ Նախ պետք է ունենա սահմանափակող ձող, որ երեխան կարողանա բռնվի և չընկնի վերևից ներքև։ Երկրորդը, շատ կարևոր է ունենա այս կողային, ուրեմն այս բորտերը, որոնք որ պետք է լինեն բավականին բարձր և չունենան ոչ մի սուր անկյուն, այսինքն ունենան կլոր այսպիսի իրավիճակ։ Սիրելի մայրիկներ և հայրիկներ, տատիկներ և պապիկներ, հոպարներ, քեռիներ, հորքուրներ և մորքուրներ, հիմա ես կանեմ այն, ինչ որ ձեզ անել չի կարելի, չէ՞ որ այս սղարանները նախատեսված են երեխաների համար, ոչ թե մեծահասակների։ Երբեք չանեք այսպիսի բան։ Սղարանները երեխաներինն են։ Մեծ սիրով ներկայացնում եմ ձեզ բալանսիր կամ հավասարակշիռ, հայերեն հավասարակշիռ ճոճանակը։ Ուշադրություն դարձրեք բռնակի և մեջքի վրա։ Սա չսայթաքող, ուրեմն, նստարան է, անհարթ է, որ երեխան չսղա։ Ներքև ունենք անվտանգության բարձիկ, որ ոտքերը չմնա բալիկի, ուրեմն, ճոճանակի տակ և վերջը վերջով գետնից նա այսպես կարողանա հեռանալ։ Ուշադրություն, ճոճանակներ մեծերի համար, ճոճանակներ փոքրերի համար։ Տեսնում ենք, որ սա մետաղական շղթաներ է, իսկ այն մասերը, որտեղ որ երեխաները ձեռքերով բռնում են, ռետինափակված է կամ ռետինապատված է, որը որ շատ կարևոր է։ Ուշադրություն դարձրեք ռետինապատ հատակին։ Քիդ Սպորտ ընկերությունը առաջարկում է ձեզ տարբեր չափսերի, տարբեր հաստության և տարբեր դիզայնի ու գույների ռետինապատ հատակներ։ Ինձ թվում է, որ անգամ կարելի է ռետինապատ հատակ պատվիրել իմ պրոֆիլով։ Այս հրաշք հիանալի խաղահրապարակը կառուցել է Քիդ Սպորտ ընկերությունը։ Եթե դուք էլ եք ուզում ունենալ այսպիսի խաղահրապարակ, զանգահարեք 011 58 11 11։